Երկար հետևում եմ քաղաքական անցուդարձին և քաղաքական ոչինչ չեմ գտնում։ Ես մի անցորդ ծերունի եմ, ով սպասում է Հայաստան աշխարհի վերջնական հաղթանակին, որ հանգիստ հեռանա այս երկրից և իր բաժին արևը թողնի թոռներին։ Ինչպես արդեն գիտեք, ես հեղափոխության բոլոր օրերին եղել եմ Հանրապետության հրապարակում։ Չեմ քայլել, այս ու այն անկյունում նստել ու հետևել եմ ընթացքին։ Միակ բանը, որ արել եմ, դա աղոթելն է եղել ժողովրդիս ազատության համար։ Առողջ քաղաքականությունը լավ բան է, առողջ ընդդիմությունը նույնպես, բայց ոչ մեկը ունենք, ոչ մյուսը։ Մենք ունենք ժողովրդի կողմից ընտրված կառավարություն և վարչապետ։ Երբեմն քննադատություններ եմ կարդում իշխող կառավարության հասցեին և ապշում եմ այն մարդկանց մտածողության վրա, ովքեր ասում են բան չի փոխվել։ Աչքներս թարթեցինք ու 2 տարի անցավ։ Գուցե երիտասարդների համար դա երկար ժամանակահատված էր, իսկ ինձ համար օրերը թռան ակնթարթի պես։ Եվ ես ականատես եղա, թե ինչպես այսքան կարճ ժամանակահատվածում այսքան ճանապարհներ կառուցվեցին։ Կառուցվել է այնքան ճանապարհ, որքան չի կառուցվել հանրապետականների իշխանության 10 տարիների ընթացքում։ Մի հարցազրույց տեսա, որտեղ երգչուհի Շուշան Պետրոսյանը սահմանը պահող զինվորներին տղուկներ է անվանում, այն զինվորներին, ովքեր ապրիլյան պատերազմի օրերին սննդի բացակայության պատճառով պոստերում խոտ են կերել, որ սովամահ չլինեն։ Եվ բարկանալու փոխարեն ուզում եմ ասել. Շուշան, աղջիկս, ինչու այն ժամանակ մանվելի նկուղից չհանեցիր գողացած սնունդն ու չհասցրիր զինվորներին։ Չէ՞ որ դու հայրենիք ու բանակ երկելով ես ճանաչում ձեռք բերել։ Ինչու ես հիմա ուրանում այդ հայրենիքն ու զինվորին։ Զինվորին սպանել են, ոչնչացրել են հոգեպես և բարոյապես, մինչև եկել է Նիկոլի թիվն ու զինվորը սկսել է կուշտ փորով հաց ուտելու հանգիստ քնել։ Ասում են, սոված մարդը հայրենիք չի ճանաչում, արդյոք հանրապետականները երկիրն այսքան թալանելուց հետո էլի սոված են մնացել։ Վերջերս նայում եմ Ծառուկյան Գագիկի մասին հոլովակներն ու կարդում գրառումները և մտածում, արդյոք նրա կրծքի տակ սիրտ չկա։ Ինչպես է նա կարողացել հանգիստ գլուխը բարձին դնել, գիտակցելով, որ Հայաստանում սով է, իսկ ինքը Հայաստանի բյուջեից մի քանի անգամ ավել գումար ունի։ Ու ակամայից ցանկացել եմ ասել, Գագիկ, որդիս, մահից հետո 4 տախտակից ավել բան չենք տանում, ու կամ ուրախանում են մեր մահով, կամ ցավում, անձնական եկեղեցին ու խաչի փոխարեն վեր խոյացող առույցները չեն փրկի ազգի անեծքից, կանգ առ, որդիս, և վերադարձրու Հայաստանի անտուններին իրենց ապրելու իրավունքը։ Եվ այսօր ես այն տարիքում եմ, որ ամեն մի հայ ինձ որդի ու դուստր է, և ամեն անառակ որդու վերադարձ ինձ համար երկրիս հաղթանակն է։ Նիկոլը Թավիշի հնարավորություն էր տվել, ինչու չօգտվեցիք, ինչու նրան ձեռնոց նետեցիք, ինչու թույլ կարծեցիք, ախր թույլ մարդը չէր կարող Մովսեսի նման մի ամբողջ ժողովուրդ տանել իր հետևից։ Մի թերագնահատեք մեր առաջնորդին և մի թերագնահատեք հայ ժողովրդին, կանգ առեք, հերիք է, լսեք անցորդ ծերուն ու խորուրդը և կանգ առեք։ Զղջալու համար երբեք էլ ուշ չի, բոլորը մեղանչելու հնարավորություն ունեն, բոլորը ներում ստանալու իրավունք ունեն։ Անդրանիկ Փաշան ժամանակին 1 ոսկով 1 հայ էր գնում թուրքերից, որ հայի տեսակը հավերժ մնա, իսկ այսօր շատ հայատիացներ վաճառում են իրենց թուրքին, չհասկանալով, որ վաճառում են հայրենիքը։ Ես ցեղասպանություն տեսած վերջին սերունդն եմ և ողջ մնացած վերջին թորը։ Կանգ առեք, պարոնայք հանրապետականներ, այլապես պատմությունն ու գալիք սերունդները ձեզ չեն ների դավաճանությունը։ Երբ Հրայր Թովմասյանն աճպարարը գահնկեց արվեց, ավելի խտացավ ձեր մանտրաշնքները։ Հիշում եք, թե ձեզ նման վայ ընդդիմադիր Չեկիստ Վանեցյանն ինչ էր ասում լրագրողներին, երբ գաղտնալուսումների թեման էին քննարկում։ Նա, որ արդեն գեներալի ուսադիրները ստացել նոր իշխանությունից, հանցագործ Քոչոյանի ունեցվածքի մասին փաստեր էր բերում, Քոչոյի առելի թալանածը վերադարձնելու ծրագրեր էր ներկայացնում։ Այդ հանցագործին մեղադրում էր ինչ-որ հյուրանոցի հետ կապված 6 միլիոն դոլար կաշառքի ու փողերի լվացման համար։ Սխեմաներ էր ներկայացնում, թե ոնց է եղել, որ Քոչոյանի ընտանիքը դարձել է բազմաթիվ անշարժ գույքի սեփականատեր։ Շատ-շատ են այդ գործերը, ասում էր ԱԱՀ տնօրեն գեներալ Վանեցյանը, և դրանց հիմքով հարուցված են քրեական գործեր։ Թղթակիցը հարցնում է. Կհարցակնեն Քոչարյանին, Վանեցյանը պատասխանում է. Անպայման, միլիարդավոր դոլարներ գողացված են այս երկրից, մի մասը դրսի բանկերում, մի մասը էստեղի բանկերում, այսպես ասում էր գեներալի ուսադիրներով Հայաստանի ԱԱՀ պետ Վանեցյանը։ Տոպ,
Այստեղ մի պահ կանգ առեք։ Համբաստանյալ Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքներում կան արդյոք Վանեցյանի ասած շատ գործեր։ Թե միայն այն չարաբաստի 301 պրիմեկ հոդվածն է, եւ եթե կան, ուր կորան Վանեցյանի վկայած այդ մեղադրանքների ապացուցող փաստերը, որոնք լիովին բավարար կլինեին Ռոբիկին շատ երկար պահել կալանավայրում։ Հիմա դառնանք այսպես ասած ընդդիմադիր Վանեցյանին, նույն իրեն, որ ափսոս մի քիչ ուշացումով բացահայտվեց, ինչ որ ուժերի կողմից իշխանության վերին օղակում դրված այդ ականը։ Վանեցյանը պիտի ամոթ ունենար, դա իհարկե իրեն սազական չի, եւ ուսադիրներից հրաժարվեր, եւ ահա դավաճանելուց հետո կրկին ամոթ կունենար, որ Քամելեոնի պահվածքով որոշ ժամանակ անց արդեն ուրիշ մեղեդի չնվագեր իր նախկին հանցագործ շեֆերի փողերով գնած զուռնայով։ Ռոբերտ Քոչյանի կալանավորումը ընտրված է սխալ, սա արդեն ընդդիմադիր դարձած Վանեցյանի բարբաջանքն է, եւ ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ Քոչյանի խափանման միջոցը վերանայվել։ Էշի ծնկած ու դրանից ամոթ չապրող ազգադավ Վանեցյանը ԿԳԲ-ում կարծես հայրենիք ծառայելու երդում են տալիս։ Այդ երդումը դու տվեցիր նաև այն ժամանակ, երբ գեներալի ուսադիր էիր ստանում։ Ես անձամբ այն ժամանակ էլ քեզ չէի հավատում։ Հիմա եթե դժդժում ես քո դերթումը, ուրեմն ես ճիշտ էի, որ քեզ չէի հավատում։ Հավատանք, որ քո հորինած կուսակցությամբ երկիրը փրկելու գործին ես ծառայելու։ Դու լավ պիտի իմանաս, թե երդումը դրժած ու դասալիք դարձած տականքների վերջը որտեղ է։ Դա բանտն է, դավաճան Վանեցյան, դա այն վայրն է, որ տանում են երդմնազանցներին, դասալիքներին, խապեբաներին, ծախվածներին։ Քեզ լիովին վերագրելի են այս մակրիրները։ Եվ ովքեր են քո համակիրները, Վանեցյան, քեզ նման բարյազուրքները, այն լուսավոր կոչվող, բայց մթում խարխափող խանութպան Համո Էդմոնը, որ ընդհանրապես Սերժի ու նրա փեսա Միշիկի գրպանային ընդդիմությունն է։ Այն Մարուկյանը, որ հիմա էլ ոտ ու ձեռ ընկած ազգային ժողովում ԲՀԿ-ից համախոհներ է փնտրում, որ միասնաբար սահմանադրական դատարան դիմեն իմ քայլականների ընդունած սահմանադրական փոփոխությունների հարցը վիճարկելու համար։ Զուր հույսեր, որովհետև ՍԴ կոչվող այդ որչում Սերժի կամակատար անինքնասեր հերոն արդեն փալասի է վերածվել։ Դա այն տական քրոնն էր, որ շտապեց հանցագործ Քոչյանի գործի քննություն նշանակել, ու հիմա ձեզանից ավելի մանտրաշ է, թե ինքն ինչ է անելու հուլիսի 7-ին։ Որպես ՍԴ շարքային անդամ միայնակ կողմ պիտի քվեարկի այդ հատուկ կարծիքի, որ զամբյուղը շպրտելու թուղթ կլինի ընդամենը։ Դուք այդ ինչ ողորմելի ընդդիմադիրներ եք, որ ձեր կոնսոլիդացիան այդպես էլ չի կայանում։ Չափից ավելի զգույշ եք, թե իրար արդեն չեք էլ վստահում, մանավանդ այս ֆոնին, երբ տեսակ, որ ԱԺ-ում ձեր քոքը կտրելու համար արդեն վերջապես լուրջ քայլեր սկսեցին անել։ Ինչ որ համատեղ հուշագիր էիք ուզում ստորագրել, որից դարձյալ առայժմ զգուշանում եք։ Զգուշացեք, պարոնայք և տիկնայք ընդդիմադիրներ, ու մտածեք ձեր ամփառունակ ճակատագրի մասին։ Հույսերդ կտրեք, թե ձեր փայփայած ամբաստանյալ Ռոբիկ Քոչարյանը շարունակելու է ազատության մեջ մնալ, թե Գագիկ Ծառուկյանին չեն հասցնելու պատին դեմ տալ իր ընտրակերտիկների ու հանցանքների համար։ Հուշացեք, որ ներկա իշխանությունն արդեն իր վրայից հեռացրել է Թավիշն ու արդարացված կոշտ եւ օրինական քայլերի է դիմում, որոնց տակ ճզմվելու եք դուք, ճզմվելու եք, որովհետեւ դա է ժողովրդի պահանջը։ Ժողովուրդը, որ ձեզանից փրկված իր երկիրը երկիր դարձնելու ճանապարհին է բռնել, ու շարունակում է անվարան անցնել այդ ճանապարհով։ Գագիկ Ծառուկյանն օրինակ հայտարարում է, որ 3 ամիս հետո սով է լինելու։ Դա լոկ քաղաքական հռետորաբանություն է հանրային սոցիալ-հոգեբանական զարգացումների եւ գազմունքների վրա խաղալու համար, թե իսկապես կան վտանգներ, որ 3 ամիս անց կարող է լինել սոցիալ-տնտեսական վիճակի կտրուկ խնդիր։ Ի վերջո, մի բան հստակ է, որ կորոնավիրուսի հետևանքով համաշխարհային ճգնաժամի ազդեցությունը համավարակի հետ զուգահեռ չի մարելու, այլ հակառակը, ավելի է նկատվելու։ Բանն այն է, որ տնտեսությունները մարտ, ապրիլ, մայիս ամիսների գրեթե ամբողջական պարապուխների, նաև հետագա ամիսների կիսատույան հետևանքները զգալու են, իհարկե, ավելի ուշ։ Տնտեսությունն այդպես է, թե ձեռքբերումները, թե հետևանքները շոշափելի են դառնում ժամանակ անց ոչ անմիջապես։ Իսկ սոցիալ-տնտեսական հետևանքը կարող է վերածվել քաղաքական հետևանքի, և սա ևս որևէ մեկի համար գաղտնիք չէ։ Ըստ այդմ տնտեսական պատկերի կանխատեսումները կարող են թույլ տալ անել նաև քաղաքական իրողությունների կանխատեսումներ կամ նույնիսկ արտաքին քաղաքական, որովհետև մեծ հավանականությամբ այս Հայաստանը կունենա արտաքին ֆինանսական օժանդակության կարիք տնտեսական խոշորանքում թույլ չտալու համար։ Եվ այստեղ առաջանում է աղբյուրների հարցը։ 2009 թվականին օրինակ իրավիճակը փրկելու համար Հայաստանը 500 միլիոն դոլարի պարտք վերցրեց Ռուսաստանից, որևէ կերպ հնարավոր չէր միարժեք բացառել, որ այդ հանգամանքն իրական դեր չի ունեցել հետագա քաղաքական և ռազմաքաղաքական զարգացումներում Հայաստանի ինքնիշխանության էական խափանումների վրա։ Ըստ այդմ, հույս կարևոր է, որ Հայաստանը կարողանա ապահովել ֆինանսական դիվերսիֆիկացված ներգրավումների տնտեսության շնչառությունը տեղը պահելու համար։ Իհարկե, լավագույն տարբերակը կլիներ այդ խնդիրը համահայկական ջանքով և միջոցներով լուծելը, սակայն այստեղ մեծ հաշվով առկա են ավելի մեծ բարդություններ,
կապված հենց քաղաքական հանգամանքների հետ, քան արտաքին քաղաքական մակարդակով։ Դա գուցե նույնիսկ տարօրինակ է, բայց թերևս փաստ, ընդ որում փաստ, որ մեզ պետք է տա մտորելու տեղիք, թե ինչու է ավելի դյուրին Հայաստանի համար տնտեսական խնդիրներ լուծել արտաքին պարտքերի ներգրավումով, քան համահայկական ռեսուրսների կոնսոլիդացիայով։